վայ, գիտեք ոնց են կարդում, ոնց են ինձ ճանաչում, ես Հայկ Աջապահյանն են գրքի հեղինակը, մեջից հարցեր եմ տալիս, գիտեն երեխեքը այդ ինչ է, այսինքն առաջի գրքի մեջ Տիգրան Մեծի մոտ ճանապարհորդություն է, ես փորձում եմ գրքերի միջոցով երեխեքին սովորացնել պատմական փաստեր։ Կախարդական գրադարանը ժամանակակից Հայաստանում ամենավաճառված մանկական գիրքն է, 20,000-ից ավել օրինակ ենք վաճառել։ Ես հավատում եմ, որ մատղաշ սերունդը, իմ երեխաների սերունդը պիտի ճանաչի մեր մեծերին։ Եկեք վերցնենք Վան Գոգին։ Այ ոնց աշխարհում գիտեն Վան Գոգին, չէ՞, որտեղ Վան Գոգը լավ PR-ված է։ Ես Վան Գոգի դեմ բան չունեմ, շատ լավ նկարիչ է, բայց մենք ունենք Սարյան, Սուրենյանց, Մինաս Ավետիսյան, ու թող իրանք ինձնից չնեղանան, բայց այո, ես ուզում եմ իրանց PR անել, ես ուզում եմ, որ մեր երեխեքը իրենց ճանաչեն։ Ես իմ օրինակով կարամ նենց անեմ, որ երեխաները գիրք կարդան, ոչ թե մտնեն սոցցանցեր։ Եվ խորհուրդ եմ տալիս բոլոր ծնողներին, դուք ցույց տվեք ձեր երեխան TikTok թերթի, թե գիրք կարդա, դա կարևոր է։ Ու մենք այս պահին ունենք մոտավորապես 30,000 անուն ապրանք, ինչը ինձ թվում է նույնիսկ սուպերմարկետները տեղ-տեղ մեզ կնախանձեն։ Մենք փորձում ենք նորը տալ, օրինակի համար գունազարդ Օրուել ունենք մենք, որը դուք ոչ միտեղ չեք գտնի, այսինքն իլյուստրացիաներով 1984 ունենք կամ Անասնա ֆերմա ունենք։ Դրա համար անունը դրել ենք նոր գրախանութ, ինքը տեղով նույնպես պիտի տարբերվի այլ գրախանութներից։